Igen, Mirek Vacsabot a Kosszét, kért Mötszűz Mérőt, Horánytálat kérni a Kovácsa Csima, azt mondja, hogy van vegyük olyan lászok is a tagként, hogy az kapcsolják a Kosszát, és vajon, és hogy csinálsz, hogy csinálják a tagként, hogy nakik a szerti csapásonyan egy kovít, kért Mötszűz Mérőt, gömbaz, és egy zsang, egy kovácsolat, mert csinálsz, hogy meg, és nára vore, csalásak, mert kértik meg az hajtelő tepkom, dránk, վերադարձնել համայնքների։ Ես պատկերում եմ, որ դուք նաև խոսքը Տարատի մարզի ավազի հանքերի մասին և նշվեց, որ դրանք Բարձրաստիճան նախկին պաշտոնյաների են պատկանում, գուցե նաև ներկա, նախկին ոստիկանապետի անուն է շրջանառվում։ Ուղղակի կուզեմ, որ հակակցել բացեք, ինչի Բարձրաստիճան պաշտոնյաների մասին է խոսքը, թե այս գործընթացն ինչ խլում է, ու օրինակ, չգիտեմ, ձեր հաշվարկներով քանի հեկտար հողատարած կարելի է վերադարձնել համայնքների։ Իվերջո, ոնց որ ներդրում կատարողներն են, հա, այս փաստի առաջ են կանգնած և չկան տարածքներ դրա համար։ Երևի սկսեմ ականջիս անսովոր մի արտահայտությունից, որ ներկա պաշտոնյաները տիրապետում են ինչ-որ հանքերի։ Ես խնդրում եմ հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, գուցե անկեղծ ասած, գուցե ժամանակի սղության պատճառով չեմ հասցրել դա լսել, այնուամենայնիվ ես խնդրում եմ մեր գործընկերներին, չորրորդ իշխանությանը, լինել գերուշադիր, և եթե որևէ պաշտոնյա Հայաստանի Հանրապետությունում այսօր իր պաշտոնական լիազորությունները շրջանցելով, զբաղվում է ձեռնարկատիրական գործունեությամբ և բնականաբար այդ ճանապարհին օգտագործում է իր պաշտոնական դիրքը, խնդրում եմ բարձրաձայնել, իրազեկել համապատասխան մարմիններին։ Ինչ վերաբերում է Մանվել Գրիգորյանին և ընդհանրապես Հայաստանում կեղծ աճուրդներին, ցավոք սրտի, Հայաստանի Հանրապետությունում տարիներ շարունակ, տասնամյակներ շարունակ, սա ընդունված ավանդույթ է եղել, երբ պաշտոնյաները պաշտոնը ստանձնելուց հետո իրենց պարտքն են համարել սկսել ազատ տարածքների սեփականաշնորման, այսպես կոչված փայ-փայ անելու գործընթացը, և քանի որ ՀԿՑ-ն ուսումնասիրություն է կատարել Մանվել Գրիգորյանի պատկանող տարածքներում, այդ պատկանելությունը մի փոքր չակերտավոր, ինչու, որովհետև քննության արդյունքում չմտնելով իհարկե նաև չմտնելով քնչական գործունեության մեջ, մեզ տրված տվյալների համաձայն կարող ենք ասել, որ գոնե համապատասխան ցուցմունքների հիման վրա նախնական եզրակացություն կա, որ այդ աճուրները տեղի են ունեցել ոչ սահմանված կարգով, ոչ մրցույթային, և հիմա տարածքային կառավարման և զարգացման նախարարության իրավական և վարչական վերահսկողության վարչությունը ուսումնասիրություններ է կատարում այս պահին Տավուշի մարզի Դիլիջան, Արմավիրի մարզի Վաղարշապատ, Արշալույս, Հայթախ, Գրիբայեդով, Արտիմետ, Պտխունք, Ծաղկալանչ, Ակնալիչ, Մեծավոր համայնքներում։ Այս համայնքներում առկա են հողատարածքներ, որոնք հասնում են տասնյակ հեկտարների, ընդհուպ հարյուրավոր հեկտարների, որոնք պատկանում են տարբեր մարդկանց և որոնց վկայականները, սեփականության վկայականները հայտնաբերվել են Մանվել Գրիգորյանին պատկանող տարածքների։ Այս ամենի շուրջ ուսումնասիրությունը կկատարվի, համապատասխան արձանագրությունը կազմելուց հետո մենք կդիմենք հավանաբար Հայաստանի Հանրապետության վարչական դատարան այս որոշումները չեղյալ ճանաչելու, գուցե իրավական տերմինը ճիշտ չեմ կիրառում, բայց այնուամենայնիվ դրանք կամ պետք է, այդ որոշումները պետք է ճանաչվեն կամ առ ոչինչ, կամ դրանց օրինականությունը հաշվի առնելով, եթե այդտեղ կա նաև պաշտոնական դիրքի չարաշահում և այլ խախտումներ, արդեն կարծում եմ դա դատարանի որոշումն է և իրավական համակարգի։ Ինչ վերաբերում է ավազի հանքերին, սա նույն պաշտոնյաների պաշտոնական դիրքի չարաշահման շրջանակներում, գուցե նաև տարբեր կեղծ աճուրդների, իհարկե սա ուսումնասիրության կարիք ունի, ես ուղղակի նախկին փորձը հաշվի առնելով կարծում եմ, որ հավանաբար սրա շրջանակներում է, դեռ ուսումնասիրություն է պետք, նույնը վերաբերում է նաև Մեղրու ազատ գոտու տարածք, նախատեսվող տարածքին, որովհետև նախնական տվյալներով որոշ պաշտոնյաներ իմանալով, որ այս տարածքը դառնալու է ազատ գոտի, նախապես այս տարածքները սեփականաշնորել են,
խոսքը վերաբերում է չնչին գումարներով սեփականաշնորմանը, լումաներով սեփականաշնորմանը, որը հետագայում կասեցրել է մեղրի ազատ գոտի դառնալու, սա ազգային անվտանգության եւ նաեւ պետական շահի խնդիր է, եւ ինչպես հայտարարել է վարչապետը, այն ամեն ինչ պատկանում է Հայաստանի Հանրապետությանը եւ Հայաստանի քաղաքացուն պետք է վերադարձվի Հայաստանին ու քաղաքացուն։ Իսկ մենք ինչ բարձրաստիճան պաշտոնյաներն ովքեր են անուններ կատարել։ Անուններ ասել ես չեմ կարող, որովհետեւ նախ սա մեր իրավասության տիրույթում չէ, հավանաբար հիմա այս պահին էլ գուցե ավելին եմ ասում, քան իրավասու եմ, որովհետեւ դրանով զբաղվում են իրավապահ մարմինները։